Վատիկանում Հայաստանի նախկին դեսպան, նախկին նախագահ Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի շաբաթ երեկոյան հրապարակած տեսանյութի վերաբերյալ նյութերը ուղարկվել են հատուկ քնչական ծառայություն ուսումնասիրության, հայտարարում է գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Իրենց կողմից ստանալուց հետո ընդհանրապես քրեադատավարության օրենքով սահմանված է 10-օրյա ժամկետությունների նախապատրաստման համար, անհրաժեշտության դեպքում ևս 20 օր հնարավոր է, որ ավելացվի, բայց դա առանձնահատուկ դեպքերում է արվում, որից հետո արդեն պետք է որոշում կայացվի քրեական գործ հարուցելու կամ քրեական գործի հարուցումը մերժելու վերաբերյալ։ Իսկ տեսաուղերձում հայաստանյան իրավապահներից թաքնվող Միքայել Մինասյանը, որ մեղադրվում է ապօրինի հարստացման, փողերի լվացման և հայտարարագրում կեղծ տվյալներ ներկայացնելու համար, պնդում է, որ Արթուր Վանեցյանը ԱԱՀ տնօրենի պաշտոնը զբաղեցրած ժամանակ հանդիպում է ունեցել իր հետ իբրև Նիկոլ Փաշինյանի սուրհանդակ և առաջարկներ է արել։ Ասած, որ մենք ունենք քեզ առաջարկ, մեր առաջարկը հետևյալն է. Դու մուծում ես սիմվոլի գումար, և դրանից հետո դու չես գալի Հայաստան երբեք, գոնե թե առաջի տարիների ընթացքում, բոլոր այն մարդիկ, որոնք այս կամ այն ձևով առնչվում են քեզ հետ, լսում են քո խոսքը, իրենք դադարում են պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, դու դառնում ես ապակաղաքական մարդ, շարունակում ես ապրել երջանիկ, քո կյանքով Հայաստանից դուրս, բայց այդ վայրկյանից, երբ մենք պայմանավորվում ենք, բոլոր քրեական ուրեմն գործընթացները միանգամից դադարեցվում են։ Արթուր Վանեցյանի մամուլի խոսնակ Քրիստինե Մելքոնյանն այսօր տեղեկացրեց, որ այս փուլում Մինասյանի հայտարարությունը մեկնաբանելու անհրաժեշտություն չեն տեսնում, իսկ Արթուր Վանեցյանը Միքայել Մինասյանի վերաբերյալ իր վերաբերմունքը հայտնել է դեռ իր հրաժարականից հետո տված հարցազրույցում։ Հիշեցնեմ, 2019 թվականի սեպտեմբերին Վանեցյանը հայտարարել էր, թող ոչ ոք չփորձի իրեն կապել Մինասյանի հետ, նա մի մարդ է, որ պետք է դեռ շատ հարցերի պատասխան տա։ Իշխող Իմ Քայլը խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցն ասում է, Մինասյանի հայտարարության հետ կապված մեկնաբանություն չունեն, իրավապահների գործն է։ Մեկնաբանություն չունեմ, իսկ բովանդակային առումով նորից եմ ասում, հայտարարությունների հետ կապված, շեշտադրումների հետ կապված պետք է զբաղվի իրավ համակարգը։ Խմբակցության պատգամավոր Միքայել Զոլյանն ասում է, Մինասյանի ուղերձը չի նայել, դրանով պետք է զբաղվեն իրավապահները։ Շատ դեպքերում նախկին պաշտոնյաներ կամ ինչ-որ մարդիկ, ովքեր մեղադրվում են կոռուպցիայի մեջ, նրանք ինչ-ինչ քաղաքական կամ կեղծ քաղաքական, սևդոքաղաքական հայտարարություններ են անում, որոնք զուտ պետք է դիտարկել այդ կոռուպցիայի գործերի շրջանակներում որպես պաշտպանվելու փորձ։ Հա, եւ այստեղ ես կարծում եմ, որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ, ես որևէ մեկնաբանություն չունեմ դրա շուրջ, դա զուտ իրավապահների տիրույթում է։ Լուսավոր Հայաստան խմբակցությունից Տարոն Սիմոնյանը ևս կարծում է, որ սա ուշադրությունը շեղելու փորձ է, սակայն ամեն դեպքում իշխանությունից պետք է արձագանքեն Մինասյանի պնդումներին։ Սա օրակարգ շեղելու թեմա է, որ ամեն գնով փորձում են այսօրվա մեր արջև կանգնած օրակարգերը շեղել տարբեր հայտարարություններով, իշխանությանն է ուղված արձագանքը, թող իշխանությունն էլ մեկնաբանի, դե մեղադրանքներ հնչեցին, ամեն դեպքում կարծում եմ իշխանությունը պետք է դրան արձագանքի։ Ուշագրավ է, որ օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամուլի խոսնակը գրառում էր արել այն մասին, որ Արթուր Վանեցյանը հեղափոխությունից հետո առերևույթ պաշտոնեական լիազորությունների չարաշահմամբ ձեռք է բերել Զանգեզուրի պղնձամոլի բդենային կոմբինատում Միքայել Մինասյանի փայաբաժինը։ Տպավորությունը, որ սրա արդյունքում է, որ Միքայել Մինասյանի կոռուպցիոն համակարգի առանցքային անձինք լինելով պոտենցիալ մեղադրյալներ, լքել են Հայաստանը, ինչն էլ դարձել է Մինասյանի կոռուպցիոն արարքների հետաքննության էական խոչընդոտ, գրել էր վարչապետի խոսնակը։ Կարելի է ուղիղ ասել, որ Վանեցյանը սեփական, այսպես գեղարվեստական փաթեթավորմամբ է բանակցել Միքայել Մինասյանի հետ, որովհետև ես հեռու եմ այն մտքից, որ Հայաստանի իշխանությունները, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը որևէ կերպ, որևէ առաջարկ կաներ մեկի փեսային, ում ընդամենը դրանից մեկ տարի առաջ մերժել էին, և մերժել էր ոչ միայն այդ անձին, այլև ամբողջ համակարգը, որի կարկառում և առանցքային ներկայացուցիչը եղել է Միքայել Մինասյանը։